Ողջույն, Ուն TV-ի փոդքասթային տաղավարում է արհեստական ննդեմ բանականի փոդքասթը։ Ձեզ հետ է Անուշիկ Գևորգյանը։ Այս փոդքասթի շրջանակում քննարկում ենք արհեստական բանականությունն ու նրա զարգացումները, ինչպես նաև նրա ազդեցությունը տարբեր ոլորտների վրա։ Այսօր խոսելու ենք արհեստական բանականության և ռազմական ոլորտի մասին։ Թեմայի շուրջ զրուցելու ենք ռազմական ոլորտի փորձագետ Կարեն Հովհաննիսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հովհաննիսյան։ Բարև ձեզ։ Ես շատ վաղուց էի ուզում խոսել այս թեմայով, դեռ առաջին եթերաշրջանի ժամանակ, բայց իրականում մի քիչ մտավախություն կար, որովհետև ես այս թեմաների հետ կապված այնց էմոցիոնալ ինտելեկտ կարելի ասել չունեմ, բայց հետո որոշեցի, որ այս շատ կարևոր թեմա է ու հնարավոր չի դրան չանդրադառնալ, առավել եւս եթե անում ենք երկրորդ եթերաշրջան, ու շատ շնորհակալ եմ, որ համաձայնեցիք գալ։ Պարոն Հովհաննիսյան, վերջին շրջանում նկատվում է, որ տարբեր երկրներ, մեծ երկրների մասին է խոսքը, օրինակ ԱՄՆ-ն, Չինաստանը, Ռուսաստանը ու ոչ միայն իրանք, էլի, արհեստական բանականության սպառազինությունը, արհեստական բանականության զենքերի մեջ, այսպես ասած, շատ մեծ գումարներ են ներդնում։ Այս ինչ է փոխում միջազգային հարաբերություններում ընդհանրապես։ Նախ գամ սկզբից շնորհակալ եմ հրավերի համար եւ չպետք է վախենալ այս թեմայից, որովհետեւ իրականում այս թեման ամենակարևոր արդիական թեման է ժամանակակից աշխարհում, որովհետեւ բոլորս էլ տեսնում ենք, որ գիտությունը, տեխնոլոգիաները զարգանում են եւ այդ զարգացվածությունը նաեւ անդրադառնում է ռազմական ոլորտի վրա եւ այդ թեմաներին պետք է մենք բոլորս քաջատեղյակ լինենք եւ ավելին ասեմ, նաև ինչու՞ չէ, մեր միտքը այդ թեմաների մեջ դնենք, զարգացնենք եւ եթե մենք չենք կարող գործարան ստեղծել, որովհետեւ գործարան ստեղծելը շատ ավելի աշխատատար process է, ապա գոնե մենք կարող ենք մեր միտքը զարգացնել արհեստական բանականության միջոցով, հասնել որոշակի հաջողությունների, որոշակի արդյունքի։ Ինչ վերաբերվում է ԱՄՆ, Չինաստան եւ ընդհանրապես համաշխարհային մակարդակով արհեստական բանականությունը ռազմական ոլորտում, ապա պետք է ասեմ, որ բավականին հետաքրքիր իրավիճակներում ենք հայտնվել, գործընթացներ են տեղի ունենում, ինչպես օրինակ, եթե ես համեմատեմ, այսպես ասեմ, միջուկային զենքի հետ, երբ որ աշխարհի պետությունները, գերպետությունները, հզոր պետությունները պայմանագիր կնքեցին, որ կարգավորում են միջուկային զենքի առկայությունը իրենց զինանոցում եւ այլն, ապա հիմա արդեն գնում են նրան, որ սկսել են միմյանց հետ բանակցել, որ արհեստական բանականության ոլորտում եւս ռազմական առումով պետք է պայմանագիր կնքեն, պետք է ասեմ, որ ԱՄՆ-ն եւ Չինաստանը վաղուց այդ այսպես ասենք լռելյան համաձայնություն ունեն, որ որոշակի մակարդակից այն կողմ չպետք է անցնի արհեստական բանականությունը ռազմական ոլորտում, որովհետև այն անծայրածիր է։ Եվ ես միշտ ասում եմ, արհեստական բանականությունը ռազմական ոլորտում շատ ավելի վտանգավոր է, քան միջուկային զենքը։ Այո, որովհետև չի բացառվում, որ գամ մի ժամանակաշրջան, գամ մի ժամանակահատված, որ այլևս արհեստական բանականությունը ռազմական ոլորտում, ես ինչ ասում եմ, նկատում ենք բոլորս ռազմական ոլորտում, արհեստական բանականությունը այս ոլորտում դառնա անկառավարելի եւ մարդկային ուժը չկարողանա կառավարի, չկարողանա թելադրի որոշակի գործողություններ, որ գիտեք, լինում են պահեր, օրինակի համար, այսպես ասեմ, որ հրադադար է, հապչեպ հրադադար է 1-2 ժամվա ընթացքում այդ հրադադարը գործում է, բայց արհեստական բանականությունը դա չի կարող հասկանալ, արհեստական բանականությունը տրված է որոշակի ծրագիր, որ ինքը պետք է X ժամանակահատվածում այդ ծրագիրը իրականացնի, կյանքի կոչի եւ այս առումով ինքը բավականին վտանգավոր է դառնում։ Մյուս վտանգավոր գործոնը, կներեք, այն է, որ եթե մի դեպքում միջուկային զենքի դեպքում օրինակ համար ինչու եմ ես անդադ միջուկային զենքը, որովհետև օրինակ բերում, որովհետև ինքը այո մասշտաբային ոչնչացման զենք է, ես միշտ համեմատում եմ արհեստական բանականության հետ, եթե միջուկային զենքի դեպքում պետությունները հզոր մեծ պետություններն են դրանով զբաղվում, հարուստ կամ այսպես ասենք պետություններն են դրանով զբաղվում, ապա արհեստական բանականության դեպքում նաև փոքր պետությունները կարող են մտնել խաղի մեջ։ Բոլորն ունեն հնարավորություն։ Այո, ովքեր որ ունեն հնարավորություն կարող են իրենք եւս մտնել խաղի մեջ եւ որոշակի գործողություններ իրականացնել։ Բայց դրա համար տենց պետական մակարդակով լուրջ ներդրումներ են, չէ՞ պետք։ Իհարկե, պետական մակարդակով լուրջ ներդրումներից բացի նաև այստեղ հարկավոր է մասնավոր սեկտորի ներգրավել։ Գիտեք, մի բան եմ ուզում ասեմ նաև, որ
մեզ մոտ մի տեսակ թյուրընկալում կա, որ արհեստական բանականությունը նոր է եկել, բայց իրականում ռազմական ոլորտում արհեստական բանականությունը շատ վաղուց կար։ Ես օրինակ բերեմ հենց հրետանու վրա, երբ որ հրետանի հաշվարկներ են իրականացնում կրակի համար, այնտեղ այդ մաթեմատիկական XY-ը եւ այլն, դա հենց արհեստական բանականությունն է, իրանք թիրախը չեն տեսնում, բայց որոշում են թիրախը եւ սարի տակից կրակում են, որպեսզի մյուս կողմում գնա խոցի թիրախ, այսինքն սա խոսում է արհեստական բանականության մասին։ Ուղղակի երևի մինչև էս արհեստական բանականություն անունը չի տրվել այդ ամենին։ Հավանաբար եւ հիմա մի տեսակ նաև մարդիկ ասեմ վախենում են, տեսեք, դուք էլ հենց սկզբում ասացիք, որ մի տեսակ վախենում եմ, ասեմ ինչից, ես վախենում եի այս թեմայի շուրջ խոսելուց, որովհետև վախենում եի չկարողանալ կառավարել իմ էմոցիաները։ Այդ իմաստով էի վախենում։ Բայց իրականում մարդիկ այլ վախեր ունեն եւս, վախենում են, որովհետեւ մտածում են, որ արհեստական բանականությունը ինքը պոզով պոչով ինչ որ մի բոբոյ է, որը որ գալու է, չգիտեմ ինչ անի։ Բայց որքան էլ մենք ասենք, ես ինչքան էլ համեմատեմ միջուկային զենքի հետ արհեստական բանականությանը ռազմական ոլորտում, այնքան էլ ինքը խաղաղար է։ Այսինքն ինքը նաև զսպող միջոց կարող է հանդիսանալ եւ ինքը կարող է այս ռազմական մրցաբասքի մեջ զսպող դեր տանել, զսպող մեխանիզմի դերակատարություն ունենալ։ Ինչպես պիտի զսպող մեխանիզմի դեր տանի։ Տեսեք, հիմա ես օրինակը բերեմ Հայաստանի եւ Ադրբեջանի վրա, որպեսզի շատ ավելի պարզ լինի։ Տեսեք, Ադրբեջանը նավթը ծախում է, զենք է առնում, Հայաստանը չգիտի ինչը ծախի, որ զենքը առնի, դուրս է գալիս, որ այդ երկաթի կտորները, որոնք որ գնվում են, եւ որոնք որ պետք է տրաքեն մեր հողում, պայթեն մեր հողում, հարուստերը վճարում են եւ իրենք պատերազմը կրում են, այսպես ասենք։ Արհեստական բանականության դեպքում բոլորովին այլ է միտքը, եթե կա միտքը այդ պետության ներսում կա միտքը, օրինակ Հայաստանում կա միտքը եւ մենք կարող ենք մեր եղած զինանոցում արսենալում ինչ ունենք, այդ ամենը վերափոխել, վերաձևել, արհեստական բանականության միջոցով սկսել դրանք կառավարել եւ ունենալ շատ լուրջ արդյունք։ Ինչու՞ չէ, հենց այդ նույն արհեստական բանականության միջոցով մենք կարող ենք նաեւ այնքան զարգացնել, որ ոչ թե մարտի դաշտում բանը հասնի մարտի դաշտին եւ մարտի դաշտում մենք ունենանք հաջողություն, այլ բանը հասնի նրան, որ մարտ տեղի չունենա, պատերազմ տեղի չունենա եւ այդ իմաստով ինքը զսպող է դառնում եւ թույլ չի տալիս հակառակորդին կամ հակառակորդը միջև քո վրա հարձակվի, ինքը արդեն հաշվարկ է անում, որ այս մարդու բավականին զարգացած տեխնոլոգիաներով զինանոց ունի ու գնամ կոտորվեմ, ինչ անեմ։ Բայց այդ դեպքում մեր հակառակորդը չունի այդ նույն զինանոցը։ Ես կարող եմ ասել, որ արհեստական բանականությունը մեր հակառակորդի կամ թշնամու մոտ դա օթում է եւ որ մենք ասում ենք աթեիստներ, օթում է եւ բավականին զարգացած է իրենց մոտ այդ համակարգը, որովհետեւ իրենք նաեւ բացի աթեիստները, ինչը որ մենք տեսնում ենք, ինչը որ իրանք բերում գցում են, իրենք նաեւ ունեն օթում, այսպես ասած, կառավարման կենտրոններ, որի միջոցով այսինքն մի աթեիստը ավելի բարձր է գտնվում, ինքը հետախուզում է, ինքը տեսնում է, տվյալները վերցնում է, փոխանցում է այն միս կառավարման կենտրոնին, որոշում են թե որտեղ պետքա գնանքնի եւ ճշգրտությամբ աթեիստը տանում գցում են։ Այսինքն իրենց մոտ սա բավականին լավ զարգացած է։ Մենք էլ ունենք ներուժ, մենք կարող ենք զարգացնել, ավանդաբար մեր բանակի հիմքը եղել է հրետանին եւ մենք կարող ենք հենց հրետանու վրա այդ արհեստական բանականությունը զարգացնել եւ մենք կարող ենք հիանալի արդյունք ստանալ, իդեպ կարող ենք այնպիսի արդյունք ստանալ, որ աշխարհի համար նախադեպ լինի։ Հետաքրքիր է շատ։ Իսկ որևէ քայլ արվում է այս ուղղությամբ Հայաստանում։ Ճիշտն ասած, իմ ունեցած տեղեկություններով տարբեր տեսակի գրանտային ծրագրեր են իրականացվում, փորձ է կատարվում նոր տեխնոլոգիաներ ներդնել, փորձ է կատարվում ինչ-որ բան անել, բայց այն արհեստական բանականությունը, որին մենք սպասում ենք, բոլորը սպասում ենք, դեռ չկա։ Եվ այն, ինչը մենք ուզում ենք, դեռ չկա։ Որին մենք սպասում ենք այս ոլորտում նկատի ունենք։ Իհարկե, ռազմական ոլորտում։ Չէ, ուզում եի հարցնել AGI-ի մասին եք խոսում։ Արդեն վախեցած մի քանի ոդքասթ առաջ խոսում էինք էլի անդադ ինձ AGI-ի մասին, վերջերս շատ են խոսում, որ մինչև 2030 թվական կհասնենք AGI-ին, այն արհեստական բանականությունը, որը կարողանա մարդու նման լուծել ցանկացած խնդիր։ Մի քիչ վստահ չեմ։
բայց ճիշտ ասած ես վստահ եմ, այո, արհեստական բանականությունը ունի շատ չբացահայտված կողմեր եւ մենք մի քիչ այդ բառը պետք է օգտագործեմ քառակուսի ենք մտածում եւ արհեստական բանականության հնարավորությունները մենք լիարժեք չենք օգտագործում շատ ժամանակ օրինակ տեսեք այդ ChatGPT-ին որ կա մենք ինչ ենք անում հարցեր ենք տալիս նկարներ ենք ուղարկում չէ շատ քառակուսի ինչ-որ բաներ ենք անում խնդիրներ ենք տալիս հետո խոսքուզրույցի մեջ ենք մտնում բայց իրականում ինքը անսահման հնարավորություններ ունի եւ պետք է կարողանաս նախ առաջինը կարողանաս այնպես անել որ ինքը չհասկանա դու հաջորդ ինչ ես անելու հաջորդ քայլին չես անում որովհետև երբ որ սկսում ես օրինակ ChatGPT-ին երբ որ սկսում ես հարցերը տալ ինքը արդեն հասկանում է թե դու մի 5 օր 6 օր հետո ինչ նպատակներ ունես ինչ պետքա դու անես այսինքն ինչի՞ է կարևոր իրանց թույլ չտալ հասկանալ ձեր հետագա նպատակները որովհետև այդ դեպքում ինքը հենց մեզ թույլ չի տալիս որ մենք մտածենք ավելի լայն իրանից լայն մտածենք ինքը մեզ բերում է մի այնպիսի տեղ որ մենք մտածենք քառակուսի իրենից լայն չմտածենք ռազմական ոլորտում սա շատ կարևոր է որ մենք վերցնենք շատ արագ դա վերցնենք եւ թույլ չտանք որ ինքը մեզանից վերցնի սա շատ կարևոր բան է շատ կարևոր մոտեցում է որովհետեւ ինքը չկանխորոշի թե մենք մի ամիս հետո ինչ ենք անելու այդ իրականում այն էլ էս ոլորտում շատ կարևոր է իհարկե ինքը որովհետեւ ինքը կարող է վերլուծի ինքը հասկանա ինչ ոնց մի խոսքով այստեղ բայց եթե հասկացավ ու վերլուծեց օրինակ 1 ամիս հետո դուք ինչ պլաններ ունեք այդ ոնց կարա օգտագործվի ձեր դեմ նորից եմ ասում սա սահմաններ չունի ինչպես որ սահմաններ չունի իր մտածելակերպով այնպես էլ ֆիզիկական սահմաններ չունի եւ այդ առումով ինքը հասանելի է բոլորին աշխարհի ցանկացած կետում ցանկացած ձև հասանելի կարող են նաեւ մեր թշնամիները օգտագործել իհարկե կարող են նաեւ օգտագործել թե Հայաստանում մոտավորապես ինչ ուղղվածությամբ է օգտագործվում ինչ հաճախականությամբ ինչ հարցեր մի խոսքով այս ամենը վերլուծության արդյունքում կարող են իրենց կաբինետներում նստած շատ հանգիստ հասկանալ թե մենք մի 2 ամիս հետո ինչ նպատակներ ունենք կամ մենք ինչն ենք ուզում անենք ինչը չենք ուզում անենք դրա համար պետք է շատ զգույշ աշխատել եւ շատ արագ աշխատել ու չվախենալ ամենակարևորը դա է եւ նորից եմ ասում արհեստական բանականությունը ռազմական ոլորտում շատ զգայուն է եւ համեմատելու չի ոչ բժշկական ոլորտին, ոչ կրթական ոլորտին, ոչ էլ նույնիսկ բժշկականին։ Այո, ոչ էլ նույնիսկ բժշկականին, ինքը շատ զգայուն է, որովհետև ռազմական ոլորտը յուրաքանչյուր երկրի անվտանգային բաղադրիչն է պարունակում եւ ինքը ունի շատ բարձր մակարդակի գաղտնիության, այսպես շղարշ։ Դրա համար այստեղ պետք է լինել շատ զգույշ։ Եթե բժշկությունն է, բժշկությունը բժշկական գաղտնիք ու վերջ, ասինքն եթե որևէ մեկ այդ բժշկական գաղտնիքը բացահայտի, աշխարհը կամ տվյալ պետությունը դրանով չի սննկանա կամ չի վերանա, իսկ ռազմական ոլորտում բոլորովին այլ է։ Իսկ արհեստական բանականությամբ կառավարվող պատերազմների մասին մենք արդեն կարող ենք խոսել, թե դեռ չունենք։ Իհարկե կարող ենք խոսել, դրա բառ ապացույցը Մերձավոր Արևելքում տեղի ունեցողն է եւ ընդհանրապես շատ ավելի ցայտուն օրինակ ասեմ Իսրայել-Պաղեստին կամ Գազայի հատվածում տեղի ունեցողն է, երբ որ Իսրայելը հենց արհեստական բանականության միջոցով ինքը կարողանում է առանց զորքերը տեղաշարժելու սկզբից գործողություններ իրականացնել, շատ ճշգրիտ գործողություններ իրականացնել, նախ միջև գործողություններ իրականացնելը ինքը հայտնաբերում է թիրախի թույլ կողմերն է ուսումնասիրում, այսինքն այդ ամենը դրա մեջ է տեղավորվում։ Նաև ինչու՞ չէ, նորից Իսրայելին պետք է անդրադառնամ, անցած տարի հիշեք երևի Լիբանանում օրինակ երբ որ սկսեցին բոլորի գրպաներում դրված այդ փեյջերը տրակվել, դա խոսում է հենց դրա մասին, որ կարողանում են կառավարել եւ X պահից սկսած գործողություններ իրականացնել։ Դա խոսում է դրա մասին, որ արհեստական բանականության միջոցով կառավարվում է։ Նաև ռուս-ուկրաինական պատերազմում կա արհեստական բանականության տարրեր, այստեղ եւս հիշեք ռուս-ուկրաինական պատերազմի սկզբում
ուկրաինացիները բավականին հաջողություն ունեն հենց ATS-ների միջոցով իրականացվող գործողություններում այնտեղ եւս մի ամբողջ գումարտակ կարող էր վերածվել մեկ ATS-ով, որը որ իրականացնում էր հետախուզական տվյալների մշակում, ստացում, մշակում, որը որ իրականացնում էր նաև հարձակվողական բնույթի գործողություններ, այնպես որ արհեստական բանականության կառավարմամբ ռազմական գործողությունները կան, գոյություն ունեն, բայց այստեղ ես տեսնում եմ նաև զգուշավորություն, թույլ չեն տալիս, որ ամբողջությամբ արհեստական բանականությունը ինքը կառավարի։ Ահա, այսինքն մարդկանց կողմից է դա եւս կառավարվում։ Այո, զգուշավորությունը մարդկանց կողմից է։ Ես Իսրայելի դեպքերի հետ կապված վերջերս կարդում էի, որ մի հոդված, որտեղ ասվում է, որ արհեստական բանականության միջոցով տեղի ունեցածի արդյունքում իրականում քաղաքացիական զոհերի թիվը անհամեմատ ավելի մեծ է, քան եթե ուսումնասիրում էին ոնց որ մինչև արհեստական բանականությունն օգտագործելը։ Այս շատ լուրջ խնդիր է։ Այսինքն Իհարկե դա խնդիր արհեստական բանականությունը յուրայիներին չի ճանաչում։ Ինքը չի ճանաչում, սա յուրային է, սա թշնամի է։ Իրան տալիս են թիրախ, ինքը գնում է այդ թիրախը խոցում է։ Եթե սահմանին տեղի ունենում զինված բախում, արհեստական բանականության միջոցով, եթե սկսում ես արհեստական բանականությամբ կառավարել, ապա դա ինքը չի ճանաչում քո յուրայիները ովքեր են։ Ինքը այդ տարածքը ընդհանրապես պետք է մաքրի, վերջ։ Իրան տրված է այդ հրամանը, որ ինքը այդ տարածքը պետքա մաքրի։ Հիմա այլ հարց է, որ դա արդեն որոշակի մեծ գումարների հետ է կապված, որ տեխնոլոգիաներ կիրառվեն, որոնք որ կկրվեն համազգեստի վրա, որի միջոցով կճանաչի յուրայիներին եւ յուրայիներին չի խոսի։ Քաղաքացիական զոհերն են շատ լուրջ խնդիր է։ Ընդհանրապես ոչ միայն արհեստական բանականության պարագայում, նաեւ առանց դրա շատ լուրջ խնդիր է։ Եթե քաղաքացիական բնակավայրերում են գործողությունները, բնակչությունը, քաղաքացիական բնակչությունը շատ մեծ տուժվում է։ Նորից եմ կրկնում եւ ասում, արհեստական բանականությունը ինքը ռոբոտ է, այսպես պատկերավոր որ ասում էլի, ինքը ռոբոտ է, ինքը չի ճանաչում ով է յուրայինը։ Միջև որ ինչ որ մի ցուցիչ, ինչ որ մի բան չդրվի համազգեստի վրա կամ չգիտեմ, տան վրա, որ դրան մոտիկ չգնանք, դա եթե գնում ամոտիկ, ուրեմն թեքվի, որովհետև այդտեղ մերոնք են, այսպես ասած։ Դրա համար երևի ժամանակ է պետք, որ այդ ամբողջը իրականացվի։ Իհարկե։ Ու արդյոք իրականում մեծ տերությունները կամ ոչ միայն մեծ տերությունները, արդյոք իրականում պետությունները ուզում են, որ այդ ամեն ինչը իրականացվի։ Եթե ուզենային ավելի շատ ջանք։ Ես չեմ կարծում, որ մեծ տերություններ ուզում են դա իրականացվի։ Այսպես տերություններից խոսանք, որովհետև ամեն դեպքում իրենք են թելադրողը։ Ես չեմ կարծում, որ իրենք ուզում են դա իրականացվի։ Խնդիրներ են առաջ գալիս։ Այդ խնդիրները նաև կապված են մեծ հաշվով ինտերնետի հետ։ Եվ ինտերնետ կառավարումով պատերազմը դա շատ ռիսկային է։ Եվ եթե դու չունես կապ, լավ, ինտերնետ չասենք, կապ ասենք։ Եթե դու չունես կապ, դուրս է գալիս, որ ամբողջ ներուժը ծախսել ես, ամբողջ միջոցները ծախսել ես այդ արհեստական բանականության վրա եւ այսօր դու արհեստական բանականությունը ունի հնարավորություն ինֆորմացիա ստանալու, այսինքն կապ չունի ինքը։ Ինչ ինֆորմացիա ունի, դրանով է բավարարվում։ Իսկ ռազմական գործողությունների ժամանակ ֆորս մաժորային իրավիճակներ բազմաթիվ են։ Եվ այդ ժամանակ պետք է, որ դու կարողանաս կառավարել արհեստական բանականության այդ ֆորս մաժորային իրավիճակներում, որ ինքը եւս ոչ թե կառավարել, այլ իրեն կողմնորոշել, որ ինքը եւս ավելի ճիշտ կողմնորոշվի։ Իսկ եթե կապը չկա, գոյություն չունի, նշանակում է, որ դա խնդիր է։ Մյուս կողմից նաև գերտերությունները չեն ուզում նրա համար, որովհետև ես խոսքի սկզբում էլ ասեցի, որ փոքր պետությունները կմտնեն խաղի մեջ։ Ինչը ցանկալի չի գերտերություններին, ինչը որ իրենց բիզնեսի համար վտանգավոր է, նաև դարձնում է անկառավարելի։ Եթե այս դեպքում տերությունները զենք են արտադրում եւ վաճառում են պետությունների վրա, որոշակի առումով թույլ չեն տա պետություններին գցում են պարտքի տակ, որ այդ պետությունները զենք արտադրելու մասին չմտածեն եւ այլն, այս դեպքում դուրս է գալիս, որ դառնում են իրենց մրցակիցը եւ իրենց բիզնես շահերի դեմ են գնում։ Այնպես որ այո, հիմա արդեն մտածում եմ, որ շատ առաջ չգնան ռազմական ոլորտում, շատ այսպես ասենք պատերազմների վարման
դեպքում շատ առաջ չգնալ։ Այո, կարող են զինտեխնիկայի վրա տարեր օգտագործել արհեստական բանականության, բայց պատերազմը կառավարել, հա, արդի պատերազմը արդի ժամանակաշրջանում չեմ կարծում, որ դա կլինի։ Ճիշտ ասած, հա, ճիշտ ասած ես մտածում եթե դա եղավ, դա նշանակում է, որ մարդկության վերջն է, աշխարհի վերջն է, քաոսը։ Միջուկային զենքից ավելի վատ էլի կարելի ասել։ Դրա համար եմ ասում, ինքը միջուկային զենքից շատ ավելի վատ է։ Եւ դա շատ լավ գիտակցում են Ամերիկայի եւ Չինաստանի կառավարությունները։ Եթե չեմ սխալվում, 4 տարի առաջ էր, որ իրենք տեքստ էին համաձայնեցրել, ինչ որ նաև ստորագրված փաստաթղթեր ունեն արհեստական բանականությունը ռազմական ոլորտում թեմայով, եւ իրենք որոշել են, որ այս կետից այն կողմ չեն գնալու, որովհետեւ դա կլինի կործանարար։ Այսինքն արդեն իսկ կան այդ այսպես այո, չափորոշիչներ կան որոշակի։ Ու միայն ԱՄՆ-ի եւ Չինաստանի միջեւ։ Որովհետեւ իրանք են այդ ոլորտի առաջատարը, իրանք են ներդրումներ կատարել, իրանք են այդ ամեն ինչը ստեղծել, այսպես ու մրցակցությունը իրենց մեջ է, հետո հասկացան, որ չէ, այսօր են գնում աշխարհը տանում են կործանման իրականում։ Հիմա ամենաուժեղը գերտերություններից արհեստական բանականությամբ ռազմական ոլորտում որ մեկը կլինի ըստ Ես դժվարանում եմ պատասխանել, որովհետև թե Չինաստանում, թե Ամերիկայում բավականին զարգացած է այս ոլորտը, եթե օրինակ Ամերիկայում շատ լավ զարգացած է արհեստական բանականության, այսպես ասենք, հետախուզության ստորաբաժանումը, ապա Չինաստանում զարգացած է հարձակվողական Այսինքն տարբեր ոլորտներ են արհեստական բանականություն, այո։ Տեսեք, առանց որևէ գործողությունների Ամերիկան վերջերս այսինքն նկատի ունեմ առանց որևէ ցամաքային գործողությունների, առանց որևէ հստակ հետախուզական գործողությունների, Ամերիկան գետնի վրա հետախուզության, Ամերիկան Եմենին հարվածներ հասցրեց, շատ թիրախային կոնկրետ կետային հարվածներ։ Դրանք արհեստական բանականության արդյունք էին։ Եվ ինքը կիրառել էր դրան մեջ։ Եվ այստեղ իր հետախուզությունը բավականին լավ է։ Եվ պետք է ասեմ, որ այս հետախուզությունից օգտվում է նաև Իսրայելը։ Ինքը ամերիկյան հետախուզությունից է օգտվում արհեստական բանականությունից, ինքը կարողանում է թե Լիբանանում, թե Սիրիայում, ինչու՞ չէ նաև Իրանում գործողություններ իրականացնել եւ շատ թիրախային կետային գործողություններ իրականացնել։ Չինաստանում հարձակվողական այսպես արհեստական բանականությունն է բավականին զարգացած եւ այնտեղ փորձել են դեմ մարդկային գործոնը մինիմալի հասցնել, այսինքն մերձամարտը փորձել են մինիմալի հասցնել։ Ես դրա մասին էլ էի ուզում ձեզ հետ զրուցել, այսինքն մոտ ապագայում մենք որոշ ժամանակ առաջ միայն գիտաֆանտաստիկ ֆիլմերում կամ գրքերում ենք կարդացել կամ տեսել ԱԲ բանակների մասին, այսպես ասած։ Հիմա ինչքանով է ռեալ հաշվի առնելով վերջին զարգացումները, ինչքանով է ռեալ, որ շտով կլինեն օրինակ ԱԲ մարտեր, այսպես ասած։ Չինաստանում հենց այդ ուղղվածությամբ են, այո, իրանք բավականին հետաքրքիր տեխնոլոգիաներ են կիրառում եւ մեր պատկերացած մարդ ռոբոտները չի, բոլորովին այլ, այսպես ասենք, էակներ են տարբեր ֆիգուրների եւ իրանք տարբեր գործողություններ են կարողանում իրականացնել եւ այստեղ Չինաստանի առաջի կարևոր ներդրումը այն էր, որ արհեստական բանականության միջոցով կառավարվող պատերազմում նույնիսկ գանք են քաղաքացիականի մասին, չպետք է քաղաքացիական հագուստով մարդու վնաս հասցնել։ Սա ես կարծում եմ նրա համար են իրանք ստեղծել, ելնելով որ իրենք իրենց սահմաններից դուրս չեն գա, իրենց սահմանների մոտ կլինի, դե իրենց սահմաններում էլ իրենց բնակչությունն է, այսպես հավանաբար քաղաքացիներին քիչ վնասելու նպատակով դրա համար են այդ բանը զարգացրել այդ ճյուղը, բայց ամեն դեպքում հետաքրքիրն այն է, որ իրենց մոտ բավականին լավ հաջողություն կա այդ առումով, այդ ոլորտում, այսինքն մերձամարտի արհեստական բանականությունը իրենց մոտ բավականին լավ զարգացել է։ Շուտով կունենանք ԱԲ բանակներ էլի։ ԱԲ բանակներով մարտեր։ Հույս ունենանք, որ պատերազմները մի քիչ կպակասեն,
որովհետև անդադ պատերազմները վերջի բերում են անդադ զարգացվածության, անդադ մրցակցության եւ անդադ ավելի այդ բոլոր գրած պայմանագրերը եւ այլն իջիկ են դառնում եւ բոլորը ձգտում են ստեղծել ամենալավը, ինչպես որ ստեղծվեց միջուկային զենքը, բոլորը սկսեցին ձգտել ունենալ, նույնն էլ սա, հիմա արհեստական բանականության ունենալ, դրա համար լավ կլինի որ պատերազմներ չլինեն, բայց դե աշխարհի ստեղծման օրվանից պատերազմները կան։ Հա, ուզում եի հարցնել, իսկ դուք հավատում եք, որ պատերազմներ էլ չեն լինի։ Չէ, չեմ հավատում։ Ուղղակի ուզում ենք։ Որովհետև գիտեք, այնպիսի մարդիկ են իշխանությունների գալիս, որ իրենք ես ասում եմ իրենք հիվանդ են եւ իրենք իրենց երևակայում են, որ իրենք աշխարհակալ են ու իրենք կարող են աշխարհին տիրել, իրենք կարող են պատմության մեջ մնալ որպես աշխարհականներ եւ հնարավոր չի որ պատերազմ չլինի։ Եթե պատերազմ չլինի, չգիտեմ, մենք դրախտում կլինենք էլի։ Այնքան չենք մտածել դրա մասին, որ չենք էլ պատկերացնում ինչ կլինի, եթե իրականում պատերազմ ընդհանրապես չլինի։ 30 տարի մենք ինքներս դրա մեջ ենք, 30 եւ ավել տարի դրա մեջ ենք եւ ընդհանրապես տեսեք մեր շրջապատում մերձավոր արևելքը անհիշելի ժամանակներից այդ բարդ տարածաշրջանը դրա մեջ է գտնվում ու հնարավոր չի որ պատերազմներ չլինեն, որովհետեւ այնքան չլուծված խնդիրներ կան։ Իսկ ինչպես պատրաստ լինել պատերազմին։ Հնարավոր է ինչ որ կերպ պատրաստ լինել առհասարակ պատերազմին։ Իհարկե հնարավոր է։ Առաջին մակարդակում։ Առաջին հերթին պետք է լինել չլինել երասկոտ, լավ։ Չլինել երասկոտ եւ չմտածել որ ես խաղաղության մասին շատ խոսամ, որ խաղաղության Նոբելյան մրցանակ ստանամ։ Պետք է լինել ռեալ ու պատրաստ լինել պատերազմի։ Միշտ հոգեբանորեն, ֆիզիկապես, ֆինանսապես միշտ պատրաստ լինել պատերազմի։ Հենց պատրաստ ես լինում պատերազմի, խաղաղությունը միշտ լինելու է։ Իսկ երբ որ պատրաստ չես դու պատերազմի, խաղաղություն երբեք չի լինի։ Շվեյցարիան մեզ վառ օրինակ։ Իհարկե, իսկ տեսեք, ասենց ասեմ, ներկա Հայաստանով պայմանավորված Երևանը բոլորովին այլ երկրագնդի այլ կիսագնդում է գտնվում, Հայաստանի մնացած մարզերը բոլորովին այլ։ Եվ կարծես թե Հայաստանի մարզերում կամ Հայաստանի սահմաններին տեղի ունեցողը ընդհանրապես չի հուզում Երևանում, որովհետև Երևանում ես չեմ մեղադրում քավլիցի, պարզապես ուզում եմ ասեմ, այնքան մենք կտրված ենք, այնքան մեզ կտրել են իրականությունից, որ մենք մտածում ենք, չէ, ամեն ինչ շատ լավ է, ամեն ինչ օքեյ է։ Իսկ իրականում նույն Եվրոպա, եթե մենք գնանք, որ խաղաղություն է Եվրոպայում, բոլոր բնակավայրերը ունեն իրենց կրակակետերը, բոլոր բնակավայրերն ունեն իրենց ռմբապաստարանները, բոլոր բնակավայրերը պատրաստված են հոգեբանորեն, ունեն իրենց սնունդի, դեղորայքի, այսպես պահուստը։ Իսկ մենք ոչինչ չունենք։ Մենք չգիտենք, օրինակ ես չգիտեմ, ապաստարան ուր պիտի գնամ։ Շատ պրիմիտիվ հարց է։ Ու անդադ դրա համար պետք է լինեն դասընթացներ, ինֆորմացիա թող լինի դասընթացների ձևով, սեմինարների ձևով, բայց ինֆորմացիա հաղորդումների տեսքով թող լինի, բայց պետք է լինի ինֆորմացիա։ Ես սկզբից շատ էի իրազեկում, օրինակ իմ հնարավոր միջոցներով, որ օրինակ ռմբապաստարան կարող են լինել բազմահարկ նորակառույցների ավտոկայանատեղիները, որոնք որ լավ բունկերներ են, մետրոները, մի խոսքով ամեն ինչը կարա լինի, բայց դա քիչ է, հատկապես Երևանի համար դա քիչ է ու ինֆորմացիա տալը բազմաբնակարանի բնակիչը որ իջնի, չգիտի ուր գնա։ Ու հեչ պարտադիր չի որ Երևանում, այսպես ասենք, Աստված չանի, Աստված մի արասի ռմպայթի, դա կարող է, չգիտեմ, սահմանից այն կողմ ինչ որ մի տեխնացին աղետ լինի եւ մեզ անհրաժեշտություն լինի, մենք պատասպարվենք, որովհետեւ գետնի վրա ֆիզիկական սահմանը օդի սահմանի հետ ընդհանրապես կապ չունի։ Օդակաթիլային ճանապարհով։ Այո, իհարկե։
Պատերազմները հիմա տեղի են ունենում ոչ միայն ռազմական գործողությունների մարտադաշտում, այլ նաև կիբերտարածքում, այսպես ասած, երկու կողմով վարվում պատերազմը, կոչվում է նաև տեղեկատվական պատերազմ, ու ես գիտեմ, որ շատ հաճախ տեղեկատվական պատերազմը պայմանավորում է նաև գործողությունների ելքը, այսպես ասած։ Կարող ենք ասել, որ մենք օրինակ Արցախյան երկրորդ պատերազմի ժամանակ սկզբում հենց տեղեկատվական բլոկում պարտվեցինք։ Իրականում դուք խոսում եք հենց արհեստական բանականության մասին։ Կարողանում են օգտագործեն արհեստական բանականության գործիքները եւ իրենք այդ տեղեկատվական պատերազմը տանում են մեր դեմ։ Այո, Արցախյան երկրորդ պատերազմը կամ 44-օրյա պատերազմում մենք տեղեկատվական պատերազմում եւս տանուլ ենք տվել, որովհետեւ գործողությունները դեռ ընթացքի մեջ են, դեռ տեղի չեն ունեցել, արդյունք չեն գրանցել, բայց արդեն իրենք կարողացել են տեղեկատվական գրոհ իրականացնել մեր վրա եւ մենք խոճապի ենք մատնվել, ինչի արդյունքում իրենք հասել են շատ արագ հասել են արդյունքի, շատ արագ, ասենք եթե կարող են շատ դանդաղ, բայց դրա դեպքում շատ արագ։ Սա խոսում է արհեստական բանականության կիրառման մասին հենց տեղեկատվական ոլորտում պատերազմի ժամանակ։ Իրականում այս կիբերհարձակումները, որոնք որ տեղի են ունենում, դրանք պատերազմի ծիծեռնակներն են եւ այդ ծիծեռնակներով է պայմանավորված, թե հետագայում ինչպիսի գործողություններ կլինեն, ինչպիսի հաջողություններ կլինեն, գործողությունները ինչ մասշտաբի են եւ մոտորապես կարելի է կարծիք կազմել, թե թշնամու նպատակը որն է։ Այնպես որ այո, այդ տեղեկատվական պատերազմը շատ կարեւոր է, այնքան է կարևոր, ես նույնիսկ կարող եմ ասել հավասարազոր է գետնի վրա տեղի ունեցող ռազմական գործողություններին։ Չի կարող, հնարավոր չի տեղեկատվական պատերազմում, բայց դու տանուլ տաս, բայց գետնի վրա դու կրես, հնարավոր չի դա։ Պետք է եւ այնտեղ դու կարողանաս բարվոք վիճակում գտնվել։ Իսկ այստեղ պետքա տեղեկատվական դաշտը շատ ամուր լինի։ Մեր տեղեկատվական դաշտը իրականում ամուր չէր, հենված էր ոչ թե ամուր չէ մեր տեղեկատվական դաշտը, մեր տեղեկատվական դաշտը իրականում շատը հիմնված էր բամբասանքների վրա։ Այ տեսեք օրինակի համար, չգիտեմ, այն մի հյուսիսայինում գտնվող մի առաջնագծում մեկի զինվորը ասել էր, որ սենց, ու այդ ամբողջ արդեն վերագրում են բանի գծին ու չեն մտածում, որ ախր այդպես չի էլի, այդ մի զինվորի ասածով չի կարելի ամբողջ գծի մասին խոսել։ Եվ իրականում այստեղ ես շատ եմ կարևորում պետության դերը։ Պետությունը եւս ինքը ոչ թե պետք է քարոզիչ լինի, այսինքն ինքը ոչ թե պետք է քարոզի, որ այսպես ասեմ հաղթելու ենք, այլ ինքը պետք է կարողանա վերահսկի տեղեկատվական դաշտը, թույլ տա գործեն բոլորը, բայց վերահսկի այդ տեղեկատվական դաշտը եւ կարողանա ուղղի ինչ որ նպատակի վրա։ Այստեղ պետության դերը շատ կարեւոր է։ Անհատները, առանձին լրատվականները չեն կարող ոչինչ անել։ Դե անհատների եւ առանձին լրատվականների վրա է այս ամբողջը դրված, դրա համար էլ այն Կարապ, Խեցգետին, Գայլաձուկ այդ պատմություններ, որ ամեն մեկը մի կողմ էր քաշում, փորձում էր մտածում էր ինքն ամենաճիշտն է, բայց ամենաճիշտը դա պետությունն է, որովհետեւ ինքը բազմակողմանիորեն տեղեկացված է, թե ընդդեղից եկած ինֆորմացիայից, թե ընդդեղից եկած ինֆորմացիայից ինքը բերել է, վերլուծել է, ինքը տեղեկացված է, ինքը շատ լավ գիտի։ Մնում է ինքը դա կարողանա օգտագործի եւ ուղղորդի տեղեկատվական դաշտը, իսկ անհատներն ու լրատվականներին մնում է, որ դա տարածի, դրանով առաջ գնա ու ապահովի այդ տեղեկատվական պատերազմի հաղթանակը։ Շատ լավ։ Պարոն Հովհաննիսյան, այս ամբողջ ընթացքում մեզ խելոք լսում էր արհեստական բանականությունը, ու ինքը ձեր համար հարց է նախապատրաստել։ Լսենք իր հարցը։ Իհարկե։ Ինչպես պետք է մարդկային եւ արհեստական բանականության դերերը բաշխվեն քրիտիկական ռազմական որոշումներ կայացնելիս։ Ես կարծում եմ, որ իրականում արհեստական բանականությունը չպետք է որոշում կայացնի եւ մարդը ինքը պետք է որոշում կայացնի։ Արհեստական բանականության գործառույթը պետք է լինի որոշում կատարելը։ Փայլուն պատասխանը արհեստական բանականությանը պետք չէ հնարավորություն տալ որոշումներ կայացնել։ Ես մի հյուրել ունեի բժիշկեր, ով անընդհատ շեշտում էր, որ ընդհանրապես այս ոլորտում պետք չի արհեստական բանականությանը որոշելու հնարավորություն տալ, ու ես իրականում իր հետ համաձայն եմ, ձեզ հետ եմ համաձայն, ռազմական ոլորտը, առողջապահության ոլորտը, այն ոլորտներն են, որտեղ պետք չի
թույլ տալ, որ արհեստական բանականությունը որոշում կայացնողի դերը ստանձնի, որովհետև չգիտենք ինչ որոշումներ կայացնի։ Իհարկե, մենք չգիտենք ու մենք շատ արհեստական բանականությունը որքան էլ ինքը լավ տիրապետի, ամեն ինչին ինֆորմացիան լավ վերլուծել է եւ այլն, բայց կան բաներ բնության մեջ, օրինակ, որ մարդը ինքը աշխով տեսնում է բլուրը, սարը, ձորը, գետը, այ մարդ կա այնտեղ, այդ ամեն ինչը տեսնում է, ինքը արդեն պետքա կարողանա որոշումը ինքը կայացնի։ Ճիշտ թե սխալ մարդը պետք է կայացնի որոշումը։ Ֆանտաստիկ է, ճիշտ թե սխալը պահնել էր շատ հետաքրքիր։ Պարոն Հովհաննիսյան, շնորհակալ եմ ձեզ ձեր ժամանակի, բովանդակալից ու հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ անչափ շնորհակալ եմ եւ շատ ուրախ եմ, որ այսպիսի հնարավորություններ են ընձեռվում, այս շատ կարեւոր թեմայի մասին կարողանում ենք խոսել, իրականում շատ դրա մասին շատ պետք է խոսենք։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ այդպես կարծում։ Հարգելի լսողներ եւ դիտողներ, այսքանով ավարտեցինք այսօրվա ոդքասթը։ Շնորհակալ ենք նաեւ ձեզ մեզ հետ մինչեւ վերջ լինելու համար։ Չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին, մեր հետագա հաղորդումները բաց չթողնելու համար։